ամեն վեր Հիսուս Անուն որու արջև բոլորը ծունկի պիտի կան երկնքի մեջ և երկրի վրա քո անունը սուրբ է և այդ անունի դիմաց կծնատրեն բոլորը և ամեն լեզու պիտի թավանե որ դու ես Տերը Հիսուս Քրիստոս Աստված քեզ եսավ Տերը ով Աստված քո աթոռը հավիտենից է Փառք քեզ մեր Տերերու Տեր ու արքաներու արքա մարդացած աշխարհը հաղթած դժոխքը պարտության մատնած մահը հաղթության մեջ կամած Աստված Հիսուս քո առջև բոլորը կխոնարհին Տեր Հիսուս ամեն անուն է մեր անուն ամեն անուն է մեր Փառք քեզ Տեր Բոլոր լեզուները պետք է թավանեն որ դու ես մեր Տերն ու Աստվածը Եվ մենք կաղոթենք մեր Աստված որ ոչ մեկ բան այս աշխարհի վրա պարզապես չստիպե որ մոտենանք քեզ քուսերեն զատ Տեր մենք գիտենք որ կա դժոխք մենք գիտենք որ կա դատաստան մենք գիտենք որ կա պատիժ ու ադիկա անդրողը հենց ինքներս մենք ենք Տեր դու չէ որ կցանկաս որ այդ բանը տեղի ունենա բայց մենք չենք ուզեր ոչ դժոխքի վախով ոչ տարբեր տեսակ վախերով ոչ տարբեր տեսակ դրդապատճառներով մոտենանք քեզ այլ Տեր մենք ուզենք որ մենք ինքներս քո հանդեպ եղած սիրո պատճառով մոտենանք քեզ Տեր այն սիրո շնորհի մոտենանք որ տածեր ես մեր հանդեպ այն ժամանակ երբ որ դեռ մենք մեղքերու մեջն էինք Մենք ուրիշ պատճառով չենք ուզեր մոտենալ քեզ Տեր Ադոր համար Տեր օգնե որ մենք քեզի ճանչնանք ավելի լավ ավելի խորուն կերպով ճանչնանք քեզ Տեր Եվ որ ավելի խորապես ճանչնանք քեզ Տեր ոչ մեկ բան կստիպե որ մենք վազենք ու գայիդ առջև Տեր միակ բանը գլա քո հանդեպ եղած սերն ու ճանաչողությունը Թող որ այսօրվա խոսքն հատուկ տեսակ ճանաչողություն բերե ազատագրում բերե Տեր բժշկություն բերե ավելորդը մեր կյանքի մեջ են հեռացնե այն ինչ որ մեզի կխանգարե որ մենք խորը սեր ունենանք քո հանդեպ ով Աստված որ երբ որ ցկենք այս մարմինը Տեր կարիք չունենանք բան մշտկելու Տեր Աստված այլ կարիք ունենանք պարզապես փաթու գնելու քեզ Տեր Աստված Պատվելու եւ ասելու կսիրենք քեզ Տեր եւ այդ սերն էր պատճառը որ մենք հիմա քո քովդ ենք ով արքա արքաներով մեր հայր որ երկինքն ես քո անունը սուրբ լա քո թակավորությունը թող կա քո կամքը թող լա ինչպես երկինքը այնպես ալ երկրի վրա մեր ամեն օրվա հացը դուր մեզ այսօր հոգևոր մարմնավոր շնչավոր հացը դուր մեզ այսօր Եվ Տեր մեզ ները մեր մեղքերը մեր պարտքերը ինչպես որ մենք կներենք մեր պարտապաներում Օգնե անոնց որ չեն գրնար ներել Միջև հիմա որ չեն ներած օգնե իրենց որ ներեն Ինչպես որ դուն մեզ ներեցիր Տեր Եվ այն փորձությունները որ ծառացած են մեր հանդեպ Տեր որ մեզի ծունկի բերեն բարձրացուր աչովդ որ հաղթենք այդ փորձությունները եւ փառքի պսակով անցնենք Տեր իմ Աստված Հիսուս Քրիստոսի Զորավոր ու փառահեղ անունով Սուրբ Հոգի Տեր ոչնչություն ենք մենք եթե այսօրվա ծառայությունը չվերցնես քո ձեռքերուդ մեջ Վերցուր Տեր գործած է ամեն վարքյանը գանցնենք քո ձեռքերուդ մեջ ամեն ակնթարթը քո ձեռքերուդ մեջ թողլա Տեր ասի քո փառքիդ ծառայությունն է ու քո փառքիդ երեկոն է Տեր իմ Աստված Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով ինչ որ կլա ամեն դրական բանի համար ամեն փոփոխության համար ամեն փառահեղ բանի համար միայն ու միայն քո անունը թող փառավորվի Տեր
Ինչ որ գուքա մեր անձերու վրա որ դրական է, փայլ է, փառք է, թող դեպի քեզ բարձրանա Տեր։ Մենք չենք կեցած որ մեր անունը փառավորվի։ Մենք չենք կեցած կի երկրպագենք որ մեր անունը փառավորվի, այլ քու թանկ ու սուղ անունը թող փառավորվի։ Միայն ու միայն։ Հալելույա։ Եվ օրհնեք Տիրոջը։ Տերը արժանի է։ Հալելույա։ Փառքն ու պատիվը միայն քեզ։ Ամեն։ Ամեն, նստեք Աստծո քաղցր ներկայության մեջ, թող Տերը օրհնե ձեզ։ Փառք Տիրոջը։ Այսօր հրաշալի թեմա մկա, որ մենք պետք է իրար հետ այսօր ուսումնասիրենք, սերդենք, որ ես կավատամ անցյալ թեմայի շարունակությունն է, մենք անցյալ անգամ կխոսենք ոչ սովորական մարդու մասին, որ մենք կանչված ենք ոչ սովորական մարդիկ լալու։ Ոչ սովորական մարդիկ, որ մենք կանչված ենք ոչ սովորական մարդիկ լալու։ Եվ քանի մը նախատասություն ասի ոչ սովորականի համար, որ պարզապես դու հաց ուտող եւ ապրող մարդ չես, օդ սպառող եւ ոչնչացնող մարդ չես։ Դու ոչ սովորական ես, որովհետեւ քո Աստված տալ ոչ սովորական Աստված է։ Դունալ իր նմանությունն ու պատկերը կգրես քո ամբողջ կյանքը։ Ինքը քեզի ուրիշ պատկերով չստեղծեց, չհնարեց ուրիշ պատկերը, այլ իր պատկերը դրավ։ Իսկ ատի մարտահրավեր է նաև, որպեսզի մենք այդ պատկերը կրելու ադեն փառքով անցնենք աս մեր կյանքը։ Համաձայն եք թե չէ։ Մենք իր պատկերը կկրենք, չենք կրնա մենք սովորականը լանք։ Եվ այսօր այնպիսի թեմա մնե, որ այդ թեման նույնպես կնպաստե, որ մենք ոչ սովորական կյանք ապրենք եւ ոչ սովորական մարդիկ կլանք։ Մենք կանչված ենք ադի լալու համար եւ ադի հնարավոր է։ Ասե հետս միասին տավանե, հնարավոր է, որ ես լամ ոչ սովորական մարդ, ոչ պարզ մարդ։ Ասե, որովհետև իմ Աստվածս պարզ ու սովորական Աստված չէ։ Ես ալ կանչված եմ իմ Աստծույց նմանը լալու։ Բոլորս ասինք ամեն։ Հիմա վերցուցեր եմ այնպիսի բամը, որը շատ խնդիրներու լուծում կրնա բերել հենց այսօր։ Եվ Աստված փառավորվի։ Գիտեք, մենք պետք է ժամանակ առ ժամանակ արթնություն վերաբրենք, այսինքն արթնանք, որովհետև քնացած ատեն մենք մեր սխալները չենք զգար։ Սատանան կյանքի պայմաններու միջոցով ամեն բան պիտի ինե, որ նիր քուն բերե մեր կյանքի մեջ, ննչեցնե մեզի, ինչպես ասեղ կա, որ երբ որ ասեղ կընդունենք մենք մեր մարմիններու մեջ, քունը կմտնե մեր օրգանիզմի մեջ եւ բժիշկները, չէ՞, բժիշկները ինչ ուզեն կնեն։ Գրնաս արթնաս տեսնես, որ արդեն վիրատվեր ես 2-3 ժամ բժիշկին գործողության ներքո եղեր ես ու օրգան հաները, օրգան թրերը լուրալ չունիս։ Այդպիսի բան ունի սատանան։ Մեր կյանքի մեջ ասեղներ ունի ինքը, գիտնալով ինչը կաստե մեր վրա, որ այդ նյութը սրսկե մեր կյանքերու մեջ, մեր վրա քուն բերե ու մենք ննչենք, որ Աստված կսե արթուն ու զարթուն եղեք, որտեվ ձեր ոսոխը սատանան գորոզարուծի պես կպտտի եւ կփնդրե թե որու գլե։ Ինչպես կնե սատանան, ինչպես կորսա մեր վրա պետք է բամը պենե, քուն բերե մեր վրա ու այդպիսով մեր հարցերը լուծե։ Ադոր համար մենք ժամանակ առ ժամանակ մենք պետք է պարզապես զորավոր արթնություն վերապրենք։ Միշտ արթուն ու զարթուն պետք է լանք, բայց նաեւ ալավելի զգոն լանք։ Գիտեք, միշտ կրնամարտը արթունը լա ու բաները իր կյանքի մեջ որ ինքը չտեսնե։ Թեկուզ այսպես արթուն ես ու բամը լա չնկատես, բայց եթե դու զգոն ու շատիրը լաս կնկատես։ Եթե դու զինվորի դետը ինչ է որ գտիդե, այսպես զննելով գտիդե թե օրինակ թշնամին ինչ պիտի նե հիմա, գզննե ու հաղորդակցություն կուղարկե զորքին, որ թշնամին կպատրաստվի այս բանը անելու։ Մենք ժամանակ առ ժամանակ այդ դետի տեսողությունը պետք է ունենանք։ Դետի տեսողությունը, բայց սատանան ամեն բան պիտի ինե, որ մեզի շվարցնե, շեղե, որ մեր կյանքերու մեջ սխալ բաներ ցանե։ Այսօր հետաքրքիր բանը կխոսիմ, որ անտեսանելի է, բայց շատ կարևոր։ Ասե անտեսանելի է, բայց շատ կարևոր։ Եվ ընդհանրապես հրճակի ասե անտեսանելիները ավելի կարևոր են, քան թե տեսանելիները։ Ես միշտ երևի 1000-րդ անգամ օրինակ կբերեմ, ասի իմ մարմինն է, բայց ադի ես չեմ, տեսանելին է, բայց այն անտեսանելին, որ իմ հոգին է, որ դուք չեք տեսնիր,
անի եմ իրական եսը, ու անի ավելի կարևորը, քան աս մարմինը, որովհետև Հիսուս ասավ՝ մի վախեցեք, որ մաքսիմում ձեր մարմինը սպանեն։ Ասա վախեցեք, որ հանկարծ ձեր հոգին չսպանեն։ Այդ անտեսանելին։ Հասկանալի է, չէ՞։ Այս մարմինը այսօր կա, վաղը չկա, վաղ կփտի։ Բայց մենք պետք է երկյուղածը լանք, որ այն մեր ներսի հոգին որ կա, այդ ներսի հոգին արթուն եւ զարթուն եւ պատրաստը լա, երբ որ հանդիպի մեր Տիրոջը։ Ադոր համար անտեսանելին շատ կարևոր է։ Եվ գսե անտեսանելիներեն ստեղծվեցան տեսանելիները։ Հիսուսն ալ անտեսանելի Աստծո տեսանելի պատկերն էր այս աշխարհի վրա։ Եթե Հիսուս չկար, Աստծո ծրագիրը կիսատ կմնար։ Հիսուս եկավ ցույց տվավ, թե Աստված ինչպիսին է։ Այդպես միշտ Աստված ծածկված կմնար։ Մարգարեները իրենց զորությամբ, Աստծո զորությամբ կրծան որևէ ցևով մնկարակրել, թե ինչպիսին է Աստված։ Բայց Հիսուսը եկավ ու ցույց տվավ, թե ինչպիսին է Աստված անմիջականորեն, որովհետև երբ որ Փիլիպոս եկավ, ասավ հայրը ցուցուր մեզի, ասավ ինձի տեսար, հորը տեսար։ Ամեն։ Շատ կարևոր է աս անտեսանելի բանը, որի մասին ես պետք է քարոզեմ, ու ես կհավատամ, եթե դու խորապես այսօր Սուրբ Հոգու զորությամբ լսես ու ըմբռնես ու ուզես, կյանքիդ մեջ այնքան փոփոխություններ կլա, որ դու չես պատկերացնել, պիտի ելի թափվի ուղակի, Աստծո փառքը պիտի դրսևորվի, եթե բռնես այսօրվա խոսքը, եթե այսօրվա այն զորությունը, որ Տերը պիտի արձակե ձեր վրա, առնես, չքոցես, սիրտը չխստացնես, ուշադիր խոկաստը ինչի մասին է, որ այսօր Տերը պիտի խոսի։ Ինչպես կսե հայտնության մեջ, ուշադիր եղիր ով եկեղեցի, լսելու ականջ ունեցիր, թե ինչ կսե Սուրբ Հոգին եկեղեցիներուն։ Եկեղեցիները մենք ենք, դուք եք, եկեղեցին լսող ականջ պետք է ունենա։ Ամեն։ Շատ խորը թեմա է այսօր։ Ուրեմն նայեք։ Այդ թեման սկսել են առաջ, ցեզի հարց տամ։ Ծառի օրինակը, ծառ, պատկերացուր, վերեն վար ծառը Գուզեմ հարց տամ, ծառի վրա ինչն է ամենակարևորը, գուզեմ կարծիքներ լսեմ, որ հետո շարունակենք, ծառի վրա, պտուղը, ամեն, նայեք, Առաջի միահամուր պատասխանը, որ ձեր բերանեն հնչեց գիտեք որն էր, պտուղը։ Բայց հետո, քանի որ ես ունեի նախապան, որ ցեզիսի բաները, որ անդեսանելի են, ավելի կարևոր են, քան տեսանելին, դուք հիշեցիք, որ հոս բան մկա, այս մարդը, որ ասանք հարց կուտա, ուրեմն բան մկա, անշուշտ պտուղը, մեկ են առաջի բանը, որ ձեր միտքը կուկա պտուղը, գիտեք ինչու, որովհետև տեսանելի է։ Ու մենք այնքան կկենտրոնանանք այդ պտուղի վրա, որովհետև պտուղը գեղեցիկ է, հենց այդ պտուղի վրա կենտրոնացավ Եվան, ինչ հաճելի է ուտելու համար, բայց կա ավելի կարևոր բան ծառի կյանքի մեջ, ծառի էության մեջ, քան պտուղը, ադի արմատն է, և փառք Աստծո, որ դուք գուշակեցիք, արմատը շատ կարևոր է։ Գիտեք արմատը, որ ասեմ այդ չափ գովաբանված է ոչ։ Դու երբ որ խնձոր կուտես, չես սեր, վաու, ինչ լավ արմատներ ուներ ասիկա։ Կսես ինչ լավ խնձոր է։ Ինչ գեղեցիկ է, ինչ համեղ է, ինչ քաղցր է, ինչ անուշ է, չէ՞։ Գսեք, չէ՞։ Բայց ով արմատի նորմը շնորհակալություն հայտներ է։ Ոչ մեկ։ Ընդհակառակ, եթե հանկարծ արմատը բերեմ տամ քեզի, հանեմ այդպիսին ինչպիսին, որ ինքը կա ու բերեմ տամ քեզի, կրնան ասես, աս ինչ է։ Հողոտ, ոտնակող, խոնավ, կրնամ ասեմ ցեխոտ, մթության մեջ, անարգված, համաձայն եք թե չէ, միշտ ոտքի տակ է, միշտ հողի մեջ, երևակայեք իրեն գչերեն, խոնավություն իջավ իր վրա, երևակայեք արմատ անձնավորված, պատկերացուք արմատ անձ է, միշտ հողի տակ, արև է ելավ գչորնա, անձրև է իջավ թաց եղավ,
մարդիկ ոտքերով կտրորեն, ոչ մեկ լավ խոսք այդ արմատի հասցեին, ու երբ որ այդ ծառը կտրեն, արդեն որ պտուղ չի տար այլևս այդ արմատները կնետեն կրակի մեջ, գամալ կցկեն արանք չորցած հողի մեջ, ու ոչ ալ կիշեն, որ հոն անց մկա անուն արմատ, հետաքրքիր է, չէ, բայց գիտեք ինչ չափ կարևոր բան է ասիկա, շատ, ծեր բոլոր խնդիրները ու ծեր կյանքը իրար հետ միասին արմատներ ունին, մենք շատ անգամ կկետրոնանանք այդ ճյուղերու վրա, պտուղի վրա, կփորձենք պտուղը այնպես անել, որ լավը լա, ճյուղերը կշտկենք, կկտրենք, կխնամենք, բայց մենք չենք գիտեր, որ հանկարծ եթե ծառը արմատապես հիվանդացավ, որքան գուզես խնամե այդ ճյուղերը, որքան գուզես խնամե այդ փայփայ այդ պտուղը ու կովապանես, ինչ լավ պտուղ է, մեկ հատ ուտես, արդեն լավ չէ, այդքան կարևոր բան է արմատը մեր կյանքերու մեջ, չափազանց կարևոր, և Աստվածաշունչը շատ կխոսի արմատներու մասին, հենց այդ պատճառով է, որ մենք խնդիրները կլուծենք, մակերեսային ուրախություն կվերապրենք, ուրախանանք կսենք լուծվեցավ, բայց արմատապես չեղավ, գիտես նույնիսկ մարդը որ կունենա օրինակ հիվանդություն, բժիշկները երբ որ գուզեն այդ հիվանդությունը լավ ստուգեն ուսումնասիրեն, գիտեք ինչ կնեն, գսեն հանկարծ չխնամես, տեղ չտնես, որ կաս իմ քովս այնպես ինչպես որ կաս այն վատ վիճակով, որ ես կարենամ արմատները սերտեմ ուսումնասիրեմ, որ ես կարողանամ տեսնեմ բացահայտեմ եւ ադի օրհնությունը լա քեզ համար, բժշկությունը լա քեզ համար, բայց մենք եթե հանկարծ ցավազրկենք, օրինակ տեղը գցավազրկենք, ադի մակերեսային լուծում է, արմատական լուծում չէ, ադի նման է որ ծառի ճյուղը ինչ որ բանն ես, բայց արմատեն հիվանդը լա ինքը, ու դու որքան կուզես չարչարվիր, պրոբլեմը միշտ կմնա, դու կտրե ծառը, արմատը թող մնա, խնդիր կա կյանքիդ մեջ, կտրե, արմատը թող մնա, 5 ամիս հետո կտեսնիս վայ, անակնկալ եղավ քեզի, դու կտեսնիս որ նորեն ելավ այդ խնդիրը, մեջտեղ ելավ, ծոմ, աղոտ, տեր ինչ պիտին եմ այս խնդիր ինձի հետապնդերը ամբողջ իմ կյանքը, որովհետև արմատեն չես լուծած, այ եթե արմատեն լուծես ու արմատախիլն ես, ասի բացասական իմաստով, եթե վատն է արմատախիլն ես, այն ադեն օրհնված կլաս, բայց եթե ցկեցիր մնաց այդ հիվանդ արմատը, նորեն պետք է բուսնի ու քեզի նեղության մատնե, այսօր ինչքան խնդիր որ դու ունիս, Սուրբ Հոգի զորությամբ եւ իմաստությամբ հասկնաս ինչն է արմատը, որ արմատապես լուծես, որ կյանքդ նորեն այդ պրոբլեմները չծաղկին, չակերտներու մեջ, վայ նորեն, օրհնված եք արդեն դուք, ամեն, տեսեք, օրինակ մը կուզեմ բերեմ, որ ծաղիկի մասին է, երբ որ դուք երտակ ծաղիկ առնելու, ծաղիկ գնելու խանութ են, կան ծաղիկներ, որոնք որ կտրված են, պարզապես քեզի կուտան, որ դու տանես ջուրի մեջ տնես, որ վայել ես, քանի օր կվայել ես, կան երկար վայելվող ծաղիկներ, կան կարճ, բայց եթե կտրված է լարմատ են, քանի օր մաքսիմումս եք թիվս եք, 3 օր, 6 օր, 7 օր, բայց ատկի ավելին չկա, դժվար է, բայց եթե քեզի վաճառողը տա այնպիսի ծաղիկ, որը իր հողը ունի եւ արմատներ ունի, դու նադի ավելի երկար կվայելես, համաձայն ես թե չէ, որովհետև ինքը արմատակալած է, եթե նույնիսկ քիչ սխալ բանը լա ինքը արմատները հոնդեղը առողջ մնա, ամեն բան լավ գլա, ադեններ կգդրեն ծառեր, որ ես կզարմանամ, կսեմ ավրեցին այս ծառը, շատ կլա, որ կետեն ծառը, կմաքրեն, կսեմ ասին չրին այս ծառի գլուխը, գնայս տախտակի փայտի կտոր մնաց, բայց իրենք արմատներու վրա դեղտրին, զորացուցին եւ հանկարծ կտեսնես փարթամ ճյուղեր, ասալ դրական իմաստով, որ արմատը լավն է, լավ ծառ կյանքիդ մեջ։ Հիմա այսօրվա քարոզով քու կյանքիդ մեջ քրիստոնեությունը պետք է իր արմատները ավելի զորացնե, այսինքն հենց ինքը Քրիստոս, որովհետեւ քրիստոնեությունը առանց Քրիստոսի ոչինչ է, նույնիսկ փիլիսոփայություն չէ։ Քրիստոսը քու կյանքիդ մեջ ավելի արմատակալած պիտի լա։ Եթե քու կյանքիդ մեջ քրիստոնեությունը այսօր հիվանդացեր էր,
Հիվանդացել էր քրիստոնեությունը։ Թող այսօր քրիստոնեությունը քո կյանքիդ մեջ բժշկվի։ Որ կարենաս այն օրհնությունները վայելես, ինչ որ ունի քրիստոնեությունը քեզի համար։ Ամեն։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Գիտեք, այդպես էլ դու եթե արմատներդ ավելի խորունկ տնես հողի մեջ, ավելի օրհնված կլաս։ Գիտեք, այսպիսի բույս մկա, ծաղիկ է ինքը, որ կաճի անապատի մեջ, որի անունն է կակտուս, ով լսեր այդ բույսի մասին։ Փշոտ է ինքը։ Փշոտ։ Դու գիտեք կակտուսի ինչու անապատի մեջ երկար գաբրի եւ գաբրի ընդհանրապես։ Ով լսեր է կակտուսի մասին։ Այնպես չէ, որ ինքը արևին շատ լավ դիմացող բույս է, գիտեք։ Պատճառը մեկն է։ Կակտուսին արմատները շատ երկար են եւ ինքը գերտա շատ խորունկ։ Եվ այդ խորունկ տեղեն ջուրը կքաշի եւ կապրի։ Իր կյանքը դժվար է, անապատի մեջն է, բայց իր արմատները խորունկ է։ Այդպես է, եթե քո կյանքը դժվար է, անապատով կանցնես, մեկ բան բդինես, արմատներդ խորացնես, հասցնես այնտեղ որ ջուր կա, հոնդեղեն քաշես, սնվիս եւ ապրիս։ Արևն ալ կզարգե, հովն ալ կզարգե, քամին կզարգե։ Բամը չլար քեզի։ Ուխտերը կողքովդ կանցնին կրնալ տրորեն քեզի անապատի մեջ։ Ձիեր իրենց սմպակներու տակ կառնեն քեզի, բայց քո արմատները շատ խորունկ է։ Դու գասնես այդ ջուրերեն գվերցնես, կյանքի ջուրերեն, գխմես, նորեն կզորանաս, ու քեզի բամը չի գրնարալար։ Այդպես էլ դուն, եթե քո հոգևոր արմատները կյանքիդ ընթացքին, կյանքի դժվարությունների ընթացքին խորունկ տանես, երբ որ գիտես որ արդեն հով պիտի կա, քամի պիտի կա վրա, դարբեր տեսակ փոթորիկներ պետք է կան, ինչ պիտի նես։ Ավազը կա ծածկ է քեզի, անապատի մեջ ես սենք, թե կակտուսն ես դուն։ Ինչ պիտի նես։ Հավատարիմ մնաս քո արմատներուն, լավ գիտնալով, որ դու տակը ունիս ջուր, ով այդնություն ստացավ արդեն, որն է այդ ջուրը։ Եթե դու քրիստոնյա ես, այդ կակտուսն ես, ու դու ունիս խոսք Աստծուց մե, որ Աստված ասել է, ես քեզի հետ կլամ, քեզի բամը չլար, ես քեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը, ես իմ ցերկերուս վրա քեզի կառնեմ, քեզի բամը չլար, նեղությունը չի մոտենար քո բնակարանին, իմ աղքատությունով դու հարստացեր ես, ինչ չափալ հարցակումները, ավազները, փոթորիկները, տարբեր տեսակի ուխտերը, քարավանները տրորեր են քեզի, բայց դու ներսեն գիտես, որ դու արմատ ունիս, որը փակած է ջուրերուն, ու դու կքաշես ներսեն, ու սնունդ ունիս ու կսես, ես խոսք ունիմ։ Գիտես, եթե Պետրոսը, երբ որ ծովի վրա պիտի քալեր, որ Հիսուս ասավ եկուր, ասավ եթե դու ես Տեր, ասե որ կամ։ Հիսուսն ալ ասավ եկուր։ Եթե Պետրոսը այդ վարգյանին միայն մտածեր այն ջուրի մասին, այն խորունկ ջուրի մասին, այն խոսքի մասին, որ Հիսուս ասավ եկուր, երբեք չէր խորտակվեր ծովի մեջ։ Բայց ինքը մորցավ պահմը։ Եվ ադե որ քիչ առաջ ասի, սատանան ամեն բան գնե որ մորնաս ով ես դու։ Մորնաս որ դու այնպիսի կակտուս ես, որ քու արմատները շատ խորունկ է եւ փակած է ջուրին, այնպիսի քրիստոնյա ես, որ քո արմատները փակցված է Հիսուսին սիրո կապով, որ դու շատ կսիրես ու այդ սիրո կապով փակցված ես Հիսուսին ու քեզի բամը չի կրնարալալ, եթե հովը ամեն ինչ հարցակվի վրա, դու գիտես, իմ Հիսուս, դու իմ հետս ես, վերջ, ինձի բամը չի կրնար, թեկուս տրորեն ինձի, թեկուս անարգեն ինձի, թեկուս փոշին վրաս նստի, ինձի բամը պիտի չլա, որովհետև ես փակած եմ Հիսուս Քրիստոսին, ես կապած եմ Հիսուս Քրիստոսին, փառք իրեն, հալելույա։ Այս մասին Հիսուսը առակ կբերես, Սերմնացանի առակը, որ գսե, շատերը կան, որ իր մասին բարի լուրը գլսեն, շատ արագ կընդունեն, ես միայն այդ կետի վրա կկետրոնանամ, որ մեկումը կքարոզես Հիսուսի մասին, բարի լուրն է, չէ, կյանքի իմաստն է Հիսուսը, սիրելի ժողովուրդ, չնայած տարբեր մարդոց հայացքներ են, չերևիր, որ Հիսուսը կյանքի իմաստն է, ադոր համար դուք ձեր կյանքի ընթացքին այն մարդիկ, որ Հիսուսը չեք գիտեր, որ կյանքի իմաստն է, ամբողջ ձեր կյանքը պետք է փնտրեք ու չեք գտներ, որովհետև հիմա չեք գիտեր, որ Հիսուսը կյանքի իմաստն է։ Գասնիկ տարբեր տեսակ հարստությունները, դուք գիտեք, թե ինքնաշարժի մեջ է օրհնությունը, զով տեղափոխվել ինչ որ տեղ, ոչ, կունենաս սկսես բամը չէ, անորա պետք է հոգ տաներ, ադի դարդ մնե մեր կյանքի մեջ, ադեններ, օրհնություն է, չէ մսեր չէ, բայց դու գսկաց, որ
ադի չէ բունորտնությունը։ Ինչ որ լավ տուն, հրաշալի կին, հրաշալի ընտանիք, հրաշալի ամուսին, տուն տարբեր բաներ է, եղբայրներ, քույրեր, հարստություն, ճամփորդություններ։ Ադի չէ բուն իմաստը։ Հիսուսն է։ Հատոնք ճյուղերն են։ Երբ որ Տերը գսե փնտրեք Աստծո արքայությունը եւ ամեն բան կլա ցեզի, ես այդ Աստծո արքայության անունը գտնեմ փնտրեք արմատները եւ այդ արմատները ինչս էս կծելեն։ Ինչս էս կբուսնի այդ արմատներու վրա։ Պատկերացեք Հիսուսը արմատն է։ Հիսուսի շնորհիվ մեր կյանքի մեջ ամեն բան լավ գլա, բայց մենք արմատով ենք երջանիկ, որովհետեւ գիտենք արմատն է բունը։ Ադոր համար սա ամեն ինչ որ ունիք ճունիք ծախեք ու գացեք այդ հողի մեջ գդած գանձը, այդ արմատ գանձը վերցրեք ադի ես եմ։ Այ երբ որ ինձի ունենաք որպես արմատ, այդ արմատեն ամեն լավ բաները գծելի, ադոր համար սա ամեն ինչ կունենաք։ Աստված դեմ չէ ինչ որ քիչ առաջ խոսեցա, ամեն ինչի իր օրհնություն է։ Լավ կին, լավ ամուսին, լավ ինքնաշար, ամեն ինչ լավն է։ Հիմա թանկ այդ բանի որ ամեն ինչ որ ասի լավն է։ Եվ մեր կյանքի մեջ շատ կարևոր բաներ են, բայց ադոնք չեն բունը, ադոնք ընդամենը ճյուղեր են։ Չպիտի կարճինք, ադեն մենք այնքան զորավոր ձևով կկարճինք, կգախվինք այդ ճյուղերեն, որ ճյուղնալ կկոտրվի գինանք։ Կսենք ասեր։ Օրինակ, ինքնաշարժունից վթար եղավ։ Ասեր, Երանի չլար։ Գիտեք մարդոց կյանքի մեջ որքան անեցք եղերը ինքնաշարժը։ Գիտեք չէ։ Ավելի շատ ինքնաշարժ են մարդիկ կմերին, քան օդանավեն։ Այս վերջերս Հայաստան է։ Դուք չեք պատկերացնել որքան վթարներ։ Ամեն քայլափոխին կտեսնես կոտրված ինքնաշարժ, կեցած վիրավորներ եւ այլն, շատ չափազանց շատ։ Նույնիսկ կխնդրեմ որ աղոթեք ալ։ Եվ շատ մարդիկ կան, որոնք որ զոհեր ունեցած են, ասեն Երանի ասի չլար մեր կյանքի մեջ։ Մարդիկ կան, որ Աստծո խոսքը գսե, քանի դեռ ժառանգը մանուկ է, ծառային տարբերություն չունի։ Կա մարդ, երբ որ ինքնաշարժը 10 անեցքը դրեցիր իր ձեռքի մեջ։ Բայց կա մարդ, ինքնաշարժը իրեն համար օրհնություն է։ Վարել ալ պետք է գիտնանք։ Ադալ արմատական բան մնա։ Այնպես որ սիրելիներ, ձեզի կխնդրեմ, որ ուղակի խորապես նայեք ձեր արմատներուն, ձեր կյանքի արմատներուն։ Արդյոք ճիշտ տեղ են մտած ձեր արմատները, այսինքն ճիշտ հողի մեջ են ու խորունգ են ձեր արմատները, այսպիսի հասկացողություն կա, գնա, բայց խորունգի չեր տաս։ Ամենավատ եւ սատանայական խորհուրդը։ Ինչ խորունգի մդերես, այսինքն հավատքի կյանքի մեջ։ Գիտեք ինչ կսեն, ադի սատանան է որ այդ ասեղը որ քիչ առաջացի որ գմցնե թեթև հարևանցի կնա, ինչ պետք է այդքան խորունգ մտնես։ Երևակայ բժշկին, սրդի բժշկին, որ հետո պիտի գործողություն քեզ ենե, ինքը սրդեն այդքան չի հասկնա, մինչև աստեղերը գասնի վերջ։ Խորունգի չէ մտած։ Որ ելեսես ինչ երես ասի, սիրտս նորմալ չաշխատի, քսե ժամանակի մամաս խորհուրդ տվա, ինչ խորհուրդ խորունգի երթամ, շտե քիչ մի գիտնամ ադե։ Մաքսիմում եթե արագ զարգե գրնամ շտկեմ, բայց որ այդքան ավրվի չեմ գրնար։ Ադի պետք է երթաս խորունգ կացած դոկտորինքով։ Իսկ քրիստոնեությունը ինչն է, սիրելիներ, որ պիտի խորունգի չերտանք։ Ինչ պետք է այդքան։ Ամեն օր։ Սիրելիներ, քրիստոնեությունն է, որ ամեն օր քու սրտի աշխատանքը, որ ժամացույցի պես կաշխատի ժամացույցն ավելի բարդաջանած ձևով, քրիստոնեությունն է զարգ տվողը քու սրտին։ Քրիստոնեությունն է շարժողը քու սիրտը։ Քրիստոսն է սիրտը ստեղծածը։ Քեզի ով որ գսե խորունգի չերտաս, գսե որ քու ստեղծողին լավ չճանչնաս հանգարց։ Ասեմ ցեզի, ով գուզե թողել ադի հիմար խորհուրդ է։ Մեկենս է հա կիցա։ Ադա հիմար խորհուրդն է, որ ես չճանչնամ իմ ստեղծողին։ Որքան ստեղծողին ճանչնաս, այդքան ավելի երջանիկ ես։ Ով գուզե երջանիկ գլալ։ Մեծամասնությունը գուզեք երջանիկ գլալ։ Մեծամասնություն ջեշող։ Բայց 2-3 հոգի չէին ուզեր։ Ով գուզե տշպախտ լալ։ Մեծամասնությունը չեք ուզեր։ Ոչ, բոլորը տալ չեք ուզեր։ Հիսուսն է երջանկությունը։ Եթե Հիսուսին արմատաբեջ ճիշտ բռնես, ասանք փաթու գնես իրեն, չես կրնա դու տշպախտ լաս։ Ամեն։ Հալելույա։ Տերը օրհնե ցեզի։
Եթե քու օրհնությունները, կենտրոնանանք օրհնություններով վրա։ Արմատ չունենան, ինչպես նոր Սերմնացանի օրինակը բերեցի, որ արմատ չունին ու ոգևորված կընդունին, բայց հետո կմոռնան։ Օրհնությունները տալ, քեզի 1-2 օր ուրախություն կպատճառեն։ Բայց քու օրհնություններուդ արմատնա ճիշտ պետք է լա։ Դու գնաս օրհնություններ ունենաս այսօր, վաղը չունենաս ու այդ օրհնություններդ վրա ուրախանաս, իսկ վաղը ուրախ չես։ Բայց եթե դու ուրախ ես արմատներովդ, այդ օրհնությունները միշտ քեզի ուրախություն կպատճառեն, որովհետև դու այդ օրհնություններով արմատով է որ ուրախ ես։ Իսկ ամեն օրհնություններով արմատ Հիսուսն է։ Հազար ամեն գուզեմ լսեմ։ Այդ բոլոր օրհնություններով արմատը Հիսուսն է։ Քիչ առաջ երբ որ երեխա օրհնվեցավ, ինչ սիրենց։ Նույն բանը սի։ Ըսի երբ որ շատ կուրախանաք ձեր երեխայով, հիշեք որ արմատով ուրախանաք, այն արմատը որ ցեզի այդ երեխային տվեր է։ Որ երբ որ այդ երեխան հանկարծ օր մի իր կյանքի մեջ խնդրեմ ունենա, վերադառնաք արմատներում։ Ասեք Տեր, այն երեխան որ դու ինձ տվեր ես, որոշակի խնդիրներ ունի։ Տեր քու անունով գրչակեմ, բժշկված, օրհնված, հաջողակ, ուսյալ, քաչ, ամեն, ինքն է մեզի տված։ Աչքերովդ, գեղեցկությունովդ ուրախ ես։ Լավ է որ ուրախ ես, բայց արմատնով է այդ գեղեցկության տված։ Հենց գեղեցկությունը ինքը Աստված։ Հենց գեղեցկությունը ստեղծողը ինքն է, որովհետև ինքը արդեն գեղեցիկ է։ Իր մով ուրախացեք։ Իր մով ցնծացեք։ Իր հետ մտերմությամբ ուրախացեք, որքան մոտ արմատներուն այդքան ավելի լավ։ Ջուրը ավելի շուտ կհասնի քեզի։ Ջուրը որքան ավելի մոտ արմատներուն այդքան ավելի լավ։ Այն ուղին, որ ջուրը գհասցնե արմատներեն դեպի ջուրերը պետք է մաքուր լա։ Այն ճանապարհը, որ պատկերացրեք, եթե ինչ որ ծառի մեջով հատուկ ասանք ուղիներ կան, չէ՞, որ գասնի ջուրերուն, եթե այդ տեղը կտրես, գասնի ժամանակ այդ ջուրը կտեսնես չորցավ, ինչն էր պատճառը, որովհետև ճանապարհը կտրվեցավ կամ աղտոտվեցավ, ինչ որ բան մտեղի ունեցավ։ Անխելք մարդու պատմությունը քանի անգամ պատմել եմ, մեկ հատ պատմեմ։ Որոշ հենց այս թեմայի հետ կապ ունի։ Երբ որ մարդը շատ անխելք է, գորոշե երթա, դե որ անխելք է որ մեն օրհնվածալ, չէ։ Օրհնված չի, աղքատ է, անհաջողակ մարդ է։ Գելե Աստծուքով երթալու, առակ է ասի։ Այսօր քարտոննալ կա, հայկական։ Գորոշե երթա Աստծուքով որ գիտնա ինչ եղել իրեն, որ ասքան անփախտ է ինքը։ Չնայած մենք փախտին չենք հավատար, մենք օրհնությանը կհավատանք։ Եթե դու Աստված ունիս, ուրմն օրհնված ես, չունիս, ուրմն օրհնված չես։ Գելե գերտա ճանապարհին գայլ մգուկա։ Գսե նայր, ուր գերտաս, գսե Աստծուքով։ Որ հասար գսես որ անոթի գայլ մգա, ինչ կուտե չի կշտանար։ Միշտ անոթի եմ, գվորնամ։ Կուտեմ, բայց չեմ կշտանար։ Մեկա ջարին նայր։ Գսե եղավ ադիալ բարեխոսության կմղեք, ծար որ երտա Աստծուքով դի բարեխոս է։ Գերտա ջամփան, աղջիկ մը գել է դուրս, բարև մարդ, բարև աղջիկ, ուր գերտաս Աստծուքով գերտամ։ Գսե որ հասար իրեն, գսես որ անփախտ, ծախողակ աղջիկ մը կա, շատ դժբախտ եմ ես, ամեն ինչ ունիմ, բայց դժբախտ եմ։ Ամեն ինչ հարստություն, ամեն ինչ ունիմ, բայց դժբախտ եմ։ Գսե եղավ այդ հարցնալ փորձենք լուծել։ Գերտա ծառի մը գասնի։ Ծառի մը գասնի, չորցած, ծառը կբարև է մարդուն, գսե ուր գերտաս, մարդ, գսե Աստծուքով, որ երտաս գսես որ չորցած ծառ մը կա, ջուրը գճրեն, ամեն ինչ կնեն, գխնամեն, բայց ես միշտ չոր եմ։ Միշտ չոր եմ։ Գսե քու արստալ կհասցնեմ Աստծուքով։ Գերտա Աստծուքով, ուրախ գել է, արդեն պատասխանը կա, թե բայց պատասխանը ինչ է ճանապարհին գերևի։ Գուկա ծառին առաջինը գասնի, որովհետև ծառը վերջինն էր։ Ծառը մեկ ենք սե մարդ ինչ եղավ, ըսիր իմ խնդիրը Աստծո, ըսի։ Ինչն է իմ խնդիրը, գսե որ նայր, քու արմատներուդ քովը ամենը ոսկի է։ Որքան գուզեն ջրեն, միևնույն է, ջուրը չի հասնիր քու արմատներու, այդ ոսկին կխանգարե։ Ոսկին է քու արմատներուդ խնդրեմը։ Ծառը գսե, վաու, աս ինչ լավ լուծում։ Եկուր ոսկին անե, համ տուն գարստանաս, անաճողակ մարդ ես։ Համալ ջուրը գասնի ինձի Ես երչանիկ կլամ գծաղկիմ,
Ես քսե ժամանակ չունեմ Աստված ինձ բախտ վերებ, դերտամ բախտս վայելեմ։ Գերտա աղջկան գանտիբի, աղջիկ գելը իրեն գսե, հա ինչ սա Աստված գսե, նայր քու խնդրեմը չամուսնանալու մեջ է, ամեն ինչ ունիս, բայց ամուսին չունիս։ Պետք է ամուսնանաս, որ օրհնված լաս։ Գսե, դե գուր ամուսնանանք։ Օրհնված կլաս, տունալ եսալ, ամեն ինչ ունիմ, հարստություն, հա։ Այդ կարտոնի բանի մեջ ֆիլմը գա, գսե Mercedes-ի բանալները, Toyota-ի ամենը քու գդգլա։ Չէ, գսե Աստված ինձ բախտ վերებ, երթան գտնեմ։ Խանգարվեցակ, չէ։ Շատ նման են կադեններ իրեն, հա։ Գերտա գասնի կայլին։ Կայլը գսե ինձ համար ինչ սավ։ Սավ նայր, սավ քու գործը դժվար է սավ։ Դուն երբ կգշտանաս, գիտես, երբ որ անխելք մարդը տեսնես, կուտես, ատ կշտանալն է որ կգշտանաս, այլևս չես անոթնար։ Գալնաքսե քեզ մի անխելք մարդ պիտի գտնեմ այլևս որ ուդեմ։ Բարի ախորժակ։ Ընդհանրապես հեքիաթի մեջ ասպես է որ գուդե եւ կգշտանա, բայց բարի այդ նկարողները, ֆիլմ նկարողները մեկ են կայլը գինա այդ մարդու յետևեն, մարդը գահասնի գմտնե աղջկա տուն ամուսնացած գելը, մեկ են գերտա ծառը կփանա ոսկիներն ագվերցեն հարուստ երջանիկ կաբրեն, խելացիանա այսինքն։ Եկեք հավատանք այս դարբերագին, որ մենք ալ որոշ ժամանակներ մեր կյանքի մեջ այս անխելք մարդու պես կվարվենք, օրհնությունը գուքա մեր բերանը, մենք չենք ծամեր։ Ու գիտեք ինչ, օրհնությունը ասը մեր կյանքի մեջ, Աստծո խոսքը, աղոթքը, հենց այս արդեն այս հեքիաթի մեջ մղուման է, որ մենք Աստծո հետ հանդիպում պետք է ունենանք եւ գիտնանք մեր արմադական բուժումը մեր հարցերու։ Ինչն է։ Ինչն է, որ մենք պետք է անենք եւ Հավիդյանս Հավիդենից օրհնված լինենք։ Հենց այսօր դու եկել ես Աստծո հետ հանդիպման։ Այսօր այն օրն է, որ դու եկել ես խոսք լսելու եւ այդ խոսքը Աստվածաշնչյան հիմք ունի, ու դու պետք է քու օրհնությունը ստանաս եւ երթաս։ Ու ճանապարհին եթե այդ ծառը կհանդիպի, չսես ես ժամանակ չունեմ, գիտես, Աստված ինձ օրհնելով օրհներ երթան վայելեմ։ Թերևս այդ անձը, ով որ քեզի հանդիպել է, հենց ադե քո օրհնությունը։ Քարոզես Տերը ընդունե ինքը, ուսե ասիչ լավ նվեր տվիր, ինչ լավ, ինչպես պետք է քու լավության տակ են ելնեմ։ Դու նա քու խնդիրները գսես, ասենք թե օրինակ, Ադամնա բուժի տեսեր ես, Աստված կքարոզես, հետո ինքը դառնաս դու ինչ խնդրեմ ունես ու կսես ագրաներս չես պատկերացնի ինչ վիճակի մեջ է։ Կդերես Ադամնա բուժին, եսա դու ինձ Հիսուս տվիր, եսա քեզ ամներդ ամենը գտնեմ։ Հոստեղը լսվեցավ, օխ ամեն։ Դե յալլա քարոզեք։ Ամեն 5-րդը թող Ադամնա բուժելա։ Եվ ծեր խնդիրները թող լուծվի Հիսուսի անունով։ Ամեն։ Սիրելիներ, եկեք բանանք Եզեկիել 31:7։ Մինչև ասի պիտի ասեմ, որ գիտես շատը սերեմ, որպես հովիվ ծառայողներունը սերեմ, եթե դու որքան զորավոր վազես, ծառայես, բզկվիս, երթաս, ասնես, աննես, աչքի տեսանելությամբ քեզի պես ծառայող չկա, բայց քո արմատները փակած չլա Հիսուսին, ասանք կպած չլա Հիսուսին, ինչ ես պատկերացներ, դու օրհնված չես լար, քո կյանքդ կարճ է, քո ծառայողական կյանքն ալ կարճ է, այսօր կվազես, վաղ գեցած կլաս։ Ադոր համար դու քո սերդ պետք է զորացնես Հիսուսի հանդեպ, քո արմատները ավելի զորավոր ցեվով փակցնես Հիսուսին, որ միշտ օրհնված լաս, ըլլա վազելու ժամանակ, ըլլա գենալու ժամանակ, ըլլա հանգստանալու ժամանակ, ըլլա ծառայելու ժամանակ։ Ամեն։ Եկեք կարդանք Եզեկիել 31:7։ Տեսեք ինչ կսե։ Իր մեծությունովը ու ճյուղերուն երկայնությունովը գեղեցիկ էր։ Վասնզի անոր արմատը շատ ջուրերու քով էր։ Արևելայերենի մեջ գրված է իր ոստերու ընդարձակությունով, որովհետև անոր արմատը ջուրերու վրա էր։ Վրա էր, քով էր։ Նույնն է։ Գիտեք, ասեք գեղեցիկ։ Ընդարձակ։ Մեծ։ Ով գուզե ինքը գեղեցիկ լա։ Իր կյանքը օրհնված լա, մեծ, ընդարձակ, իր շրջապատը ընդարձակ, իր օրհնությունները ընդարձակ, իր հոգևոր կյանքը ընդարձակ, շնչավոր կյանքը ընդարձակ։ Ով գուզե մարմնավոր կյանք, այսինքն ֆիզիկական բաները իր կյանքի մեջ շատ, մեծ, ընդարձակ, գեղեցիկ, ով գուզե։ Ինչպես պիտի ունենաս։
Արմատներդ ուր պահես։ Ջուրերուն քով, ջուրերուն վրա։ Սաղմոս 1-ը ինչ կսե։ Այն մեկը, այն ծառը, որը ջուրերու քնածքի մեջ է տնկված, ջուրերու հոսքի մեջ է տնկված, այսինքն արմատները ջուրերուն մեջն է, ամեն ժամանակ ինքը միշտ իր տերևը կանաչ պիտի լա, իր պտուղը միշտ լա, առաջի պտուղ, հատկանա կետրոնացած ենք, իր պտուղը միշտ կլա ու ինքը ծախողակ չլար, ինքը միշտ հաչողակ է, հալելույա։ Ասե մեր խնդիրները լուծումը, սիրելներ։ Ուրեմն առաջինը, որ նախ եւ առաջ, դեռ շատ կարևոր է, մենք պետք է ունենանք արմատ։ Կան մարդիկ ընդհանրապես արմատ չունին։ Այդ կտրված ծաղիկն են, որ կացած խանութեն առած ես 3 օրյա կյանք է։ Մեկ են ջուրը գտնես կբացվի, ինչպես Սերմնացանի առակը գսե։ Շատ արագ կբացվի ոգևորված։ Աս ինչ լավ է, աս ինչ լավ հոդ ունի այս վարդը։ Արդու գելես ու սևծած թափված տերևներով մերկ ու թշպախտ, որովհետև շատ արագ խմեց այդ ջուրը, արմատ չուներ։ Ընդամենը եղավ այդ Սերմնացանի առակի այդ անձի պես, որ շատ արագ ոգևորվեցավ, բայց արմատ չուներ։ Սիրելիներ, այսօր մենք աղոթք կնենք, եւ այդ աղոթքի ժամանակ դու պետք է աղաղակես Տիրոջը, ասես. Տեր, օգնե որ խորունգնան իմ արմատները քու ներսը, Տեր, որ դու ես երջանկության աղբյուրը եւ դու ես երջանկությունը։ Ես գուզեմ քու հետ դլամ, դու ես կյանքի իմաստը։ Ասե հարաբերություն։ Արմատը, հենց արմատը, որի մասին մենք կխոսենք քրիստոնեական, հարաբերությունն է Տիրոջ հետ, խոսիս Տիրոջ հետ, աղոթքն ես, այսինքն աղոթքն է եւ իր մեան լսես։ Կարդալ աղոթելը անչափ կարևոր բան, որ մենք կանարկենք։ Այնքան անարկված է Սուրբ Գիրքը, որքան որ անարկված է ծառի արմատը, որ հողի տակն է։ Կտրորվի, գիտեք որն է այդ տրորումը, որ միշտ տունը տրված է, բայց չի բացվիր, ադի նույնն է ինչ որ տրորվեցավ։ Խոսքը գսե Սուրբ Հոգին մի մարեք։ Սուրբ Հոգին է մեր կյանքի մեջ այդ հարաբերության անձը, որ եկել է մեր կյանքի մեջ, որ իրեն հետ խոսենք միշտ։ Երբ որ արթնանք, ասենք բարելույս Սուրբ Հոգի, առանց քեզի այս օրը օր չէ։ Գերտամ գործի հետս եղիր Տեր, խոսիր հետս։ Պատմե պատմությունները Տիրեն։ Թող ինքը քեզի հանդիմանե, թող ինքը քեզի շտկե, ինքը քեզի խորհուրդ տա, ինքը քեզի սեր խոստովանե դու իրեն։ Ասե կյանքի փունի մաստը դու արարիչի հետն ես, կրնաս երևակայես, կյանք ստեղծողի հետն ես, ատքի զորավոր բան չկա։ Հոգևոր արմատը, աղոթքն ու խոսքը։ Նորեն աղոթքը, չերևացող բան մնե մեր կյանքի մեջ։ Տերը կսե գնա սենյակդ։ Դուրը քոցե եւ աղոթ կրե։ Դեյվիդ Յոնգիչոն կմոտենա 100 տարվան, իր տարիքը 100 տարեկանին կմոտենա, օրհնված մարդ։ Աշխարհի ամենամեծ եկեղեցի հովիվն է ինքը։ Երբ որ իրեն կմոտենան եւ գարցնեն, կսեն Հովիվ Դեյվիդ Յոնգիչո, քու հաջողության գաղտնիքը գսես, գիտեք ինչ կպատասխանե։ Կսես կաղոթեմ։ Գնալ ասենք բաս բան թվի, չէ՞ ցեզի։ Կսե հա մենք գիտենք դու հովիվ ես անշուշտ քրիստոնյա ես, զորավոր առաջնորդ ես, բժշկություններ գլակու միջոցով, հրաշքներ, նշաններ, բայց գաղտնիք ի՞նչն է, գսե դուք երևի լավ չհասկացաք։ Ես կաղոթեմ։ Եթե բառերը փոխենք, չէ՞ որ կրոնական բառերով մենք ադենը մեկ են ցանցրույթ կհակվենք, աղոթ, չափ երկար աղոթենք։ Հարցումը պրոբլեմ ունիս, այդ պրոբլեմիդ լուծումը միայն կգնա թագավորը, նախագահը։ Կուզես երտաս քովը 2 վարգյանով, 2 րոպեով, թե կուզես երտաս նստիս իր քովը ու ժամերով պատմես քու ամեն պրոբլեմը։ Քու հոսանքենը սկսած, մինչև քու մազաթափությունը։ Որ քու մազերդ կթափվի։ Ու մինչև քու հոսանքիդ հարցը, ու որ տունալ չունիս։ Որ մեկը գնա խնդրես, երկար երտաս քովը ամենը գետ նախագահային ամենը ասես, ու ինքն ամեն նախարարություններուն թիմե, չնայած մազաթափության նախարարություն չկա,
Բայց գրնալ այս վերջերս լսեր մազ կգրագեն։ Ինքն ալ ասանք մազ կրագող մարդիկ ունի, որ քու մազերը կանկուրացնեն։ Որ մեկը գուզես 2 վայրկյանով մոդը ելես ինչ կա շատ աջաբարանոք եմ չեմ գրնար ասես ընդհանուր ասան խնդիրներ ունեմ լավ մարդ մը կղրգեմ այդ խնդիրները կլուծե մոդավորապես ադի գուզես թե մտնես քովը ամենայն մանրամասնությունով քու խնդիրներուն լուծում տա ինքը որ մեկը գուզես ու մտերմությունն ես ինքն ասե ջիգերս ինչպես ես կարոցեր եմ քեզի շատ ու դու նատ կարոտնալ են օկտվիս ալավելի խնդիրներդ բանաս Որ մեկը գուզես մագերեսային խորը չէ Բա ինչու մենք մեր երկնային հոր արչև որ թակավորներ ու թակավորն է երթանքսին Տեր ջան եկել եմ անկան աղոթեմ քիչմը որ հանգած չնեղվիս որ աղոթած չլամ թիկ մտնեմ երթամ Պատմեմ խնդիրներուս մասին տեղյակ պահեմ Մեր այնքան նման են ադեններ մեր աղոթքները տեղյակ պահելուն Գարձես տիրոջը լուրեր կհաղորդեն կամ դու լուրեր վարող աղջիկն ես կամ տղան ես Այսօր գիտես հետս ինչ եղավ, ասանք եղավ, Տերը գիտե։ Դու նատ կողմանե մի մոտեցիր իրեն։ Դու արմատապես մոտեցիր իրեն։ Ասե Տեր, եկել եմ սերդ վայելեմ։ Ինչ ունիս ինձ համար։ Տերն ասե գնա, ինչ որ պետք էր ստացար։ Ելես ու տեսնես 4-ած ծառերը ծաղկած եւ այլն եւ այլն։ Լավ ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Դա թակավորած, այսինքն 4-րդ թակավորած 19-րդ գլուխ, հետաքրքիր տեղ մնա։ 4-րդ թակավորած 19, 30 ու 31, տեսեք ինչ կսե, հութայի դունեն, ազատված մնացորդը, վարեն արմատ պիտի արցակե, եկեք կրկնենք այս խոսքը, վարեն արմատ պիտի արցակե, ու վերեն պտուղ պիտի տա, վարեն արմատ պիտի արցակե, վերենա պտուղ պիտի տա, աս է կաղտնիքը, հալելույա, Ու տեսեք հետո ինչ պիտի լա Քանզի Երուսաղեմը մնացորդը ու Սիոն լերեն վերապրողներու խումբը, այսինքն փրկվածներու խումբը պիտի ելլե, ասիկա զորքերու տիրոջ նախանցախնդրությունը պիտի ենե։ Կրնամ կարճացնեմ այս նախադասությունը։ Տեսեք ինչ կսեմ ձեզի։ Եթե դուք ձեր արմատները խորացնեք, ինչպես որ գսե ոստեղը, վարեն արմատ տաստուն, արմատ արցակես, վերենա պտուղ պիտի տաս Ակու ամեն կորցերը տիրոջ նախանցախնդրությունը պիտի նե Պիտի շարժիս տիրոջ նախանցախնդրությունը Սե ինչպես կրնամ ես չնեմ ասի Եթե դու վարեն արմատներդ հոգևոր արցակես Քու հոգևոր հողիտ մեջ Վերեն պտուղը տա Տիրոջ նախանցախնդրությունը պիտի շարժի ու ինքը քու գործերդ պիտի նե Եթե դու քու արմատներդ խորապես արցակես քու հոգևոր հողի վրա այնպես որ դպնաս տիրոջը փագիս իրեն հպվիս իրեն ասես Տեր ես եկել եմ իմ արմատները խորացնելու քու մեջդ այն ժայռի վրա հիմներ եմ իմ տունս ամուր հիմներ եմ իմ տունս քու վրա Տեր Այն ադին քու պտուղդ պիտի տա ու տիրոջ նախանցախնդրությունը շարժվի գրգրես տիրոջ նախանցախնդրությունը ինքը վերևեն նայես է ասե իմ սիրելի որդին որին ես հավնեցա հաճեցա ու դու փորձություններ անցար ու հրեշտակները քեզի գիչնեն գելեն ու կծառայեն հալելույա Եթե ներքև են, քու արմատը անտեսանելի փակած էլա Հիսուսին, թուն և բոլոր մարդիկ, որ նույնիսկ քու շուրջ դեն, կճաշակեք աստվածային քաղցր պտուղները։ Ոչ միայն դուն, քու կողքի մարդիկ նույնպես, որովհետև եթե դու օրհնված ելաս, արմատներդ Հիսուսին կպած փակած, դու չես կրնա օրհնված չլաս և կողքիները տա քեզմով օրհնված կլան։ Այդպես ալ քու ընտանիքիդ մեջ Մտիր դուրը քոց է, աղոթե, մինչև որ բան ձնի, ոչ թե աղոթես, որ թիք տնես, այսօր ալ աղոթ կրինք, այլ բան մծնի, ու հետո մարդիկ ովքեր որ կանսեն այդ հաջողության գաղտնիքդ կսես, գիտես ինչ կսես, ես կաղոթեմ, ատկեզատ կսես, լավ չաս կծար, ես աղոթ կնեմ, ես իմ սենյակիս մեջ ադի ծներ եմ, ինչ հրաշք որ գուզես, որ կյանքիդ մեջ ձնի սկսե ներսից սենյակի մեջ, աղոթե հոն ծնավ,
դուրսը գելես ուրիշներն ակվայլեն աս մարդը ասանք բան ունեցավ ասի եղավ իրեն հետ անի եղավ իրեն հետ չես պատկերացներ հրաշակեր փառահեղ կյանք կաբրի աս մարդը ինչ են եղավ անտեսանելի արմատ աղոտ հարաբերություն Տիրոջ հետ խոսքը կուդես գխոսիս ու գլա հալելույա գրնաս եղբայրս կաս ծառայես Հոբ 14:7-9 Հոբ 14:7-9 Վասնզի եթե ծառը կտրվի նայեք տեսեք Գիշեք անգամը քարոզի ժամանակ ասի որ ամեն ինչ մենք կրնանք կորցնցնենք բայց եթե չկորցնցնենք Տիրոջը ամեն ինչ հարություն կառնե մեր կյանքի մեջ Ամեն ինչ կրնա մեր կյանքի մեջ մեռնի բայց եթե Տերը չմեռնի մեր կյանքի մեջ այսինքն մենք չմեռցնենք Տիրոջը ամեն բան հարություն կառնե Գրված է այսպես վասնզի եթե ծառը կտրվի Շարունակությունը կրնաս կարդաս Ծառը քիչ առաջ օրինակ բերեցինք ծառը օրհնություն է թե ոչ Ծառը եթե կտրվի կսե դեռ հույս կա Տակավին հույս կա որ վերստին ծլի ու ճյուղը պակաս չլա Թեև անոր արմատը երկրի մեջ ծերացած ալլա Ուշադիրեք Թեև անոր արմատը երկրի մեջ հողի մեջ ծերացած ալլա Ու անոր կոչխը հողին մեջ մեռած Կոչխը բունը հողին մեջ մեռած Ատ որ գիչնա մինչև արմատը Բունը մեռած կոչխ Ծերացած արմատ Կտրված ծառ Անիգա ջուրին հոդեն պիտի ծաղկի Ջուրին հոդեն պիտի ծաղկի ու նոր տնկված ծառի պես ճյուղեր պիտի արձակե Հալելույա Տիրոջ խոսքն է խոսողը Տերն է խոսող աս խոսքը Տեսեք ինչպիսի ծանր վիճակ Երևակայի քու կյանքը ծառը կտրված Արմատները ծերացած Եվ այն կոչխը, որը ծառին հիմքն է Փտած Հնացած Բայց կսե անոր արմատները ջուրի հոտ են Ու նորեն այդ ծառը կսկսե ծաղկել Եթե ջուրի հոտ են Ապա ջուրի համեն ինչ պիտի լա Եթե դու ընդամենը կերակուրեն հոտ քաշես ու սես համով կերևի Բա որ ուտես քիմքիդ որքան համով կերևի Ասե Ինչապ օրհնված կլաս կսեք ճաշ հակեցեք Տերը Տեսեք որ չափ քաղցր է Ճաշակել պետք է ասի մեր կյանքի բուն իմաստն է Երբ որ մենք կճաշակենք մեր Տիրոջը Քրիստոսին Այնադե մեր ծառը եթե փտած արմատներ, ծերացած արմատներ, փտած կոչ, կտրված ծառ, նորեն, այդ միայն հոտ են Տեր չսկսած, որ ներսից սենյակը մտեր ես, Տեր, մտեր եմ քովդ, ինչ անուշն ես, ինչ քաղցրն ես, ինչ զարմանալի ես ով Տեր, ու կսկսեց ծաղկիլ միայն հոտ են, գրված է մենք Քրիստոսի անուշ բույրն ենք այս աշխարհի վրա, հավատացյալների ու անհավատներու մեջ Ինչու հավատացյալներու քով գուքան մարդիկ ու կսկսեն խոսիր դու լավ բան կխոսես ինչ լավատես ես Մենք լավատես ենք այն իմաստով որ մեր լավ Տիրոջը կտեսնենք Այդ օր համար Տիրոջ միջոցով ալ կխոսենք Տիրոջ միջոցով ալ կարարենք Տիրոջ միջոցով ալ օրհնված ենք հալելույա Ամեն Երեմիա 17:7-8 Ով գուզե օրհնյալը լա Որ մարդը, որ ձեր մեջն է հիմա գուզե օրհնյալը լա Օրհնյալը լա այն մարդը, որ Տիրոջը կապավինի Հույսը Տիրոջ վրա է, ապավենը Տերն է Ու որուն հույսը Տերն է Անիկա ջուրերու քով տնկված ծառի պես պիտի լա Որ իր արմատները քեդիկով երկնցնելով, ասե երկնցնելով Շատ կարևոր է Տնելով չէ, արմատները տնելով չէ, երկնցնելով Տակության քալը չի տեսներ Տակության քալը չի տեսներ Հաբանոր տերևը կանաչ կլա Ու երաշտության տարին Այսի երբ որ երաշտ է, չորություն է Նեղություն չի քաշեր Ու միշտ պտուղ պիտի տա Միշտ պտուղ
Կարևոր չէ ինչ տարի է, կարևոր չէ ուր գաբրիս, կարևոր չէ երկրի, այս երկրի կամ երկրակունտի ֆինանսական վիճակը, բարոյ է հոգեբանական վիճակը եւ տարբեր վիճակներ, եթե քու արմատներդ գեդինքով երկնցուցեր ես, իսկ գեդ Աստծո խոսքն է։ Հասեր ես ջուրին, Տերն է կյանքի ջուրը, կյանքի աղբյուրը։ Հասեր ես իրեն, գսե երաշտության տարինալ դու պետք է ծաղկիս։ Հալելույա։ Օրհնե Տիրոջդ։ Ես ունիմ առևտրական բարեկամ, առևտրական Հայաստանի մեջ։ Ինքը գսե որ վտանգ կա որ ամեն շուկան պետք է փոխվի, ամեն շուկան։ Եվ ես գացեր եմ այդտեղը տեսեր եմ, որ ամեն կողքի խանութները ամենը մեկը մյուսի հետևեն կոծվեցան։ Այսքան նեղ էին այդ տարածքները, նեղ, այնքան որ կարգ կեցեր էին այդտեղը տեղ վերցնելու համար, հետո կարգով կոծվան ամենը։ Հիմա լայն եւ այլն։ Բայց բան մի եղավ, գիտեք, ես միշտ որ գարցնեի ինչպես ես, ինքը գիտեք ինչպես կպատասխաներ, կարևոր չէ ինչպես են իմ կողքինները, ես չեմ ապավիների երկրի տնտեսությանը, ես հույսս չեմ դրած երկրի տնտեսությանը, որ լավ կլա օրը գեղեցիկ շփիտը կհայտնվի, ոնդեղ իմ բախտս կքալե ու ես լավ կլամ։ Ոչ, իմ հույսն ու ապավենը իմ Տերն է, մինչև հիմա կանգուն կա, կողքերը 1000 հոգի կոծվեցան, ինքը կանգուն կա հենց հիմա։ Եվ ալավելի օրհնվելով կօրհնվի եւ օր-օրի ալավելի կզարքանա Հիսուս Քրիստոսի անունով։ Ասե, որ երաշտը լա կողքդ հողը։ Եթե տրամաբանությունով նայես հողը չորցերը, ինչպես ես հիմա ցանեմ։ Կողքինը չորցերը, մյուս կողքինը չորցերը, դիմացը չորցերը, հետևը չորցերը։ Տերը կսե, եթե դու իմ հետս մնաս, քո հողդ կծաղկի։ Չրարպի բարդես կլա։ Փառք Հիսուս Քրիստոսի։ Հետս մնաս, հետս մնաս, հետս մնաս։ Հակոբոս 3:18 կսե, արդարության պտուղը խաղաղությունով կսերմանվի անոնց, որոնք խաղաղություն գնեն։ Մենք պետք է խաղաղություն ունենք։ Եթե մենք կպած ենք Հիսուսին, իրեն հետնենք, իրեն փաթու կրացենք, կնշանակե մենք խաղաղություն պիտի ունենք։ Ինչչափ կարևոր է խաղաղությունը։ Երգիրը փոթորիկի մեջ է, միշտ ստրես։ Ուր գնայիս մարդիկ ստրեսի մեջ են։ Տարբեր տակնապներու մեջ են, մեկը դրամի պատճառով, մեկը առողջականի պատճառով, տարբեր տեսակի պատճառներով, բոլորը ստրեսի մեջ են։ Երբ է որ դու օրհնված կլաս։ Երբ որ ասին ես, արդարության պտուղ ունենաս, խաղաղությունով սերմանես ու խաղաղություն ունես։ Խաղաղ պահես։ Եթե դու գիտես որ քո արմատներդ նույնիսկ երաշտը լալու ժամանակ եթե արև է ելեր է, եթե լավա ելեր է, հրապուխ ելեր է, չորցեր է ամեն ինչ կվարվի շուրջ բոլորդ, բայց դու արմատներդ կյանքի գետին փակցուցեր ես, ինչ պիտի լա քեզի։ Եթե Տիրոջ աչքն է քո վրատ, ինչ պիտի լա քեզի։ Կսե նույնիսկ եթե երթա մահվան շուկի ծորի մեջ ինձի բամը չլար։ Ամենաաբահով տեղը կրնա նկարը պատեն ինա գլխուտ մեռնիս։ Բայց ամենաանապահով տեղը, որ ամեն փամփուշտները կողքերով կերտած, բայց դու Տիրոջ անունով կացեր ես, բամը չլար։ Ադորամար կսե կողքդ 1000, մյուս կողքդ 10000 գինա, բայց քեզի բամը պիտի չլա։ Հալելույա։ Եվ մենք միայն չենք ապրիր այս երկրակնթի վրա, ես չեմ խոսիր միայն այս երկրակնթի վրա օրհնված ըլալու մասին, ամենամեծ օրհնություն այն է, որ քո արմատներդ այնքան երկար ըլան, որ քո արմատներդ այս հողը ճեղքեն երթան հասնին երկինք։ Որ դու չաբրիս, գսե այն անձը, որը որ միայն այս երկրակնթի վրա ապրելու ժամանակ հույս ունի Տիրոջ վրա, անի ողորմելի է։ Մեր հույսն ու ապավեն այս երկրի վրա լավ ապրելը չէ միայն։ Հիսուս կսե աղքատ Ղազարոսը մեռավ, ամբողջ կյանքը իր երկրի վրա օրհնված չի եղած։ Հարուստնալ հարուստ եղել է, մեր կարծիքով օրհնված, անալ մեր կարծիքով չօրհնված, անիծված, բայց քսանի գնաց Աբրահամի քոքը, իսկ մյուսը գնաց դժոխք։ Ոչ թե անի հարստության համար չփրկվեցավ, անալ աղքատության համար փրկվեցավ, ոչ, այլ Աստծո հետ ըլլալու համար։ Ադիկը խորհրդանաշե մեր կյանքը նաև, ադենը մենք աղքատ Ղազարոսն ենք, մենք գիտենք թե բամը չունենք, բայց մենք մեկ բամ ունենք, հոգիով աղքատ ենք, մեկ Տեր ունենք, մեկ Տերը։ Մենք նեղության մեջ ալ, գսե եթե թզենին չծաղկի, գոմի մեջ արջարներդ, ոչխարներդ ամենը սատկին, բայց դու Աստուծմովդ պետք է ուրախ լաս։ Ամեն ինչ կրնան կորսնցնել,
այդ ծառի պես, ծառը ինքը կոտրված, կտրված ծառ, ծերացած արմատներ, ասե կոտրված ծառ, ծերացած արմատներ եւ փլված կոճղ։ Բայց միայն ջուրի հոդեն, միայն Հիսուսի խոսքի հոդեն, որ արդեն մոտ է ձեր աջուրը կծաղկի ստալար։ Հալելույա, Հիսուս Քրիստոսի անունով։ Եվ բոլորս ասենք ամեն։ Փառք տուր Տիրոջը։ Հիմա բամը պիտի ասեմ քեզի։ Այսպիսի ենթավերնակիր մը գրնաս գրել։ Դառնության արմատ կամ լեղի արմատ, ինչպես որ գուզես։ Բենօրինաց 29:18 գսե այսպես։ Բենօրինաց 29:18 Աստեղ արդեն արմատը բացասական իմաստով, որովհետև կան արմատներ, որ բացասական են մեր կյանքերու մեջ։ Չլա որ ծեր մեջ այր մարդ կամ կին մարդ կամ ազգատոմ կամ ցեղը գտնվի, որ իր սիրտը մեր Տեր Աստուծմեն խոտորեցնելով երթա, այսինքն սիրտը հեռացնե Աստուծմե եւ երթա այն ազգերուն աստվածներուն ծառայությունն է, չլա որ ծեր մեջ թույն ու թառնություն բերող արմատ մը գտնվի։ Գիտես, երբ որ քու սիրտդ կխոտորի, ես այս վերջերս շատ ջղայնացած էի որոշ անձերու վրա, ովքեր որ իրենք Աստուծմե հեռացել են քիչ է, թեր ուրիշներուն ալ կհեռացնեն։ Եվ իրենք Աստված ճանչծող մարդիկ եղել են։ Իրենք հեռացել են Աստուծմե եւ ուրիշներուն ալ, ովքեր որ հեռացած չեն մոտ են, ամեն բան բդինեն, որ իրենք շարքերը համալրեն։ Ցավալի բան է։ Ես քեզի հիմա կվնե խորհուրդ կուտամ։ Սատանայի բնավորությունը չունենաս երբեք ու երբեք։ Եթե նույնիսկ հեռանաս Աստուծմե, լեղի արմատ չտնես եղբայրներուդ քույրերուդ մեջ երթաս։ Հեռացել ես քու պատճառով, ուրիշի պատճառով, դու լման համեղ կատարյալ մարդ ես, Հիսուսին հավասար մարդ ես, իբր թե քու գարձիկով, դու Հիսուսն էիր քեզի նեղացուցին։ Եթե նույնիսկ դու երթաս գործ չունիս ուրիշներու հետ, չցանես իրենց մեջ այդ լեղի աղտո թույն արմատները։ Գիտես ինչ սարսափելի է։ Գիտես ինչ սարսափելի ուրիշի մասին խոսիլը մերցնելը ուրիշին։ Գխոսիս ուրիշին քովը, այդ ուրիշի մեջ այդ ամեն ինչ մեռավ։ Սատանան ուշադիր լսեք, ասի ես հովիվ չեմ ադորամար կսեմ, գրված է Սուրբ Գիրքի մեջ, հովիվին կզարգեմ, ոչխարները կցրվին։ Ուրիշ բառերով կրնանք ասենք, հովիվին կզարգե, ոչխարները կցրվին ուր։ Կերտան ուր։ Քու պատկերացումով ոչխարը ուր պիտի երթա։ Ցրվավ գնաց, հետո ինչի պիտի հանդիպի ոչխարը։ Քայլերը ինչ պիտի նեն ոչխարներու, խնայեն, փաթու գնեն, սիրաշահեն, բարև ոչխար ջան, ինչ կա աս կողմերը եկերես, հա։ Քայլը պիտի գլե ատ, պիտի ուդե, արունը պիտի թափե ատ ոչխարներու։ Մեկը որ հովիվի մասին, ավակի մասին, ծառայողի մասին գխոսի, ագանչդ քոցեսը չխոսիս ասանք բան։ Ասի սատանային բուն նպատակն է։ Կրնալալ մարդը ճիշտ է, իրավ սխալ բան մրեր է։ Դու մի լսե, քեզի պետք չէ։ Ինչ պիտի շահես դուն։ Ինչիդ պետք է։ Երբեմն եղեր է, հետես եկեր են, գիտես ինչ կա, չխոսիս սերեմ։ Պրոբլեմ կա, հա, աղոթ է։ Եթե այդքան սրտացավ մարդ ես։ Քոցե բերանդ։ Մեծ դուրով, ինչպես որ Նոյի ժամանակ Աստված քոցեց տապանի դուրը այդպես ալի ես կքոցեմ, չխոսիս կսեմ իմ հովիվի իմ ավակի, որևէ մեկուն հանդեպ, չխոսիս։ Լեղի արմատ չնետես իմ սրտի մեջ, ես չեմ ուզեր թշնամանամ իր հանդեպ, որովհետև ես երբ որ տկարանամ, անոնք են ինձի օգնողը, բայց երբ որ ես գիտնամ, որ անոնք բացասական բան ունին ու չերտամ իրենց քովը, ես արդեն դարձա այդ մոլորված գառնուկը, որ օրը գայլերու բաժին կդառնամ։ Չնեք ու չցկեք այդպիսի բան։ Նայեք տեսեք որ խոսքն է, Եբրայեցիս 12:15։ Զգուշացեք, չլա որ մեկը Աստծո շնորհքեն ետ մնա։ Չլա որ դառնության արմատը վեր ելելով ցեզի նեղե ու անորով շատ էր բղծվին։ Չլա որ դառնության արմատը վեր ելե, դառը արմատ վեր ելե, ներսը դե է դառը արմատը։ Ու գսե ելավ քեզյալ հերացուց ու ադորմով շատերն ալ բղծվեցան։ Դու սկսար խոսելու, սերմը ցանեցիր, բղծվավ, սերմը ցանեցիր, բղծվավ։ Զգուշ եղեք այդպիսի մարդուց մե։ Ովքեր որ որևէ մեկ ծառայող են, ըլլա մեր եկեղեցի են, ըլլա ոչ մեր եկեղեցի են, մի լսեք, ձեր ականջները քոց։ Հետս միասին թավանես, իմ ականջները աղբաման չէ։ Իմ բերանեն ալ աղբ պիտի դուրս չելը։ Հիսուս Քրիստոսի անունով։
Հիսուսը ասավ ուշադրություն դարձեք ինչ կխոսիկ բերանեն դուրս ելողն է այդ բարերը հայոյանքները փամփաստանքները սպանությունները որ եղբորդ փամը գսես ադի է սպանությունը ադի է պղծողը թե աղդոտ ցերկերով հաց կերար փամը չէ Դավանե հետս միասին ասե քու համար է ասի քոցե ագանչներդ խափեփային համար գիտես սատանան խափեփայ է ասե քոցե ագանչներդ խափեփային համար հաշվե կողքինիդ կսես ու քու անցիդ ասե քոցե անցիդ վրա ցերկ բարձացուր ասանք ասե քոցե ագանչներդ խափեփային համար որովհետև սատանան խափեփայ է ան կխափե քեզ ասելով որ դու չես կրնար ան կխափե քեզ որ դու մեղավոր ես ան կխափե քեզ որ դու չես բժշկվիր ան կխափե քեզ որ դու չես հաղթեր ան կխափե քեզ որ դու ցախողակ ես ան կխափե քեզ որ դու անհավատարիմ ես ան կխափե քեզ որ դու դգար ես թույլ ես ան կխափե քեզ որ դու ինգած ես հիմա լսե Տերը քեզ ինչ կսե բայց Տերը այս ամենուն ուրիշ ձևով գնայի ու քեզի կսե այո դու չես կրնար բայց իմ միջոցովս ամեն բան կրնաս այո դու մեղավոր ես բայց իմ Արյունովս դու սրբված ես, մաքուր ես, կատարյալ ես, հաջողակ ես, այո քու ուժերովդ ցախողակ ես, բայց երբ որ ես հետդ եմ, դու ամեն բան կարող ես, որ քեզի կզորացնեմ։ Հալելույա! Եկեք բանանք միասին առաջին Տիմոթեոս 6-րդ գլուխ 10-րդ խոսքը ով գուզե որ ամեն բացասական բաներու ու չարություններու արմատ իր կյանքի մեջ են հեռանա մենք բացասական արմատի մասին կխոսենք 6-րդ գլուխ 10-րդ համարը գրված է այսպես վասնզի բոլոր չարություններուն ասե բոլոր չարություններուն բոլոր չարություններուն արմատը արձատասիրությունն է որուն մեկ քանիներ անցնադուրը լալով հավատքեն մոլորեցան ու ինքնին շատ ցավերով խոցեցին Սիրելիներ Աստծո խոսքը սխալ բան գսե բոլոր չարություններուն արմատը գրված է արձատասիրությունն ու դուք ինչ կգարձեք դրամ ունենալը մեղք է Մեղք է դրամ ունենալը Դրամը օրհնություն է թե ոչ Հա օրհնություն է ընդհանրապես Պիտի ճիշտ պատասխանը գիտեք որն է Նայած որու ձեռքերու մեջ Հանցավորի թմրամոլի ձեռքերու մեջ դրամ օրհնություն չէ Աստուծմով բարի մարդու համար դրամ օրհնություն է բայց գրված է արծաթասիրությունը դրամապաշտությունը ունեցվածքա պաշտությունը Գիտեք ինչքը այսինքն այդ նյութասիրությունը ադի ամեն չարիքներու արմատն է գսե Ադոր համար գսե ով որ շատ կաճապարե կշտապե հարստանալու անբադիշ չի մնար Հիշեք ձեր կյանքի մեջ ինչ չափ եղեր է որ խնդիրներ ունենաք մեկ հատ մտածեք որքան կապված է արծաթասիրության հետ ես քննեցի ու բռնեցի ու շատ ճիշտ է Բամասեմ ցեզի Այն մարդը որ շատ արագ չեր տար բժշկի Ինքը առողջական խնդիր ունի բայց հավատք չունի Բայց չեր տար բժշկի պատճառը ինչն է ով գիտե Ունի կսե վնաս չունի հետո Ատ որ գսեն մենք հայերս այդ բանը ունենք մեր վրա Գսեմ ինչև թանակ ոսկորին չհասնի չենք երտար Հետո գսեն բժիշկները գսեն որ եթե դու 2 ամիս առաջ գայր դու հիմա առողջ կլայր Բայց հիմա քեզ չեն կրնար օգնել Ինչն էր այդ իր հիվանդության պատճառը Արծաթասիրությունը Օրինակ պիտի երթաս շուկա համով բան պիտի քննես համով չէ առողջ բան պիտի քննես այդ առողջը քիչ մսուղ է Չէ վարը 250 լիրա բագաս է Չէ Ունալ 500 բագաս է Վնաս չունի որ խոզը կերերը ինչեր է վնաս չունի կարևորը դրված է ոնդեղը 500 լիրա բագաս Ոչինչ դու առողջ առ
Հետո այդ դրամները ամեն որ խնայեցիր, չէ՞, տանես կու դաս տեղերուն։ Որ տեղը, նայ, մտերես տեղանան, գարցնես, աց տեղեն ուրիշ չի գա տեսար, որ անանք սուղսա, որ դու վաղը բդույդի ես, չես կրնար, կամ բդի առնես հակվիս, չես կրնար, տեղին ատքան տաս, մեկը կսե որ, աս տեղին աստեցությունը քիչ մը պան է, բայց ասալ գլա, հակսես ասալ գլա ուր մն յալա դուր, ինչ է դիր, ինչու մենք միշտ կծկտինք աս աժան, ասի ավելի լավ է, հարմար է, բան մը գա ուրմն, չնած ասածս օրենք չէ, գրնալալ լավը լա, ժանը լա, պետք է քննենք, հասկնանք, ադուր համար աստված մեզի խելք տվեր է, չսեք որ միշտ սուղն է լավը, հովի վսա որ սուղ, ամսվա կես են հետո բոլորդ մնացեր եք անոտի, հովի վսա որ սուղ պան, աստեղի պիցան, անդեղի չեմ գիտեր, լահմաջունը, Ondեղ 3000 ես 1000 տամ առնեմ, որ չի վանտանամ, պետք է քննենք սիրելի ժողովուրդ, համաձայն եք թե չէ, սիրելներ, գրված է արծաթը ամեն բանի պատասխան գուդա, եկի գծի չլանք, ու արծաթասերալ չլանք, և այդ հոգին թող մեր վրա չիշխե, չլա որ մեր աստվածապաշտությունը ուրիշ հիմք ունենա, շահասիրություն, ուրիշ դրդապատճառներ, պետք է դե աստված է, նույնիսկ վախը, ես չեմ ուզեր, որ ծեր աստվածապաշտության հիմքը լավ վախը, որ վախնաս դժողքեն ադոր համար մնաս աստծո մեջ, հո չէ, ապաշխարեմ, թե ոչ դժողքեր տամ, սիր է տիրոջը, թող միայն սերը, գվերատարնամ նորեն այն պատմության, քիչ առաջ, երեխան բեմի վրա էր, իր ծնողքը գսիրեն այդ երեխային անշահախնդիր, որովհետև իրենցն է, Հալելույա, մեր զորավոր աստված, մենք քու արջևն ենք, մեր ամեն արմատներով, ճուղերով, մեր կյանք ծառը քու աչքիդ արջևն է Տեր աստված, այն ճուղերը, որ չորցած են սխալ սնած արմատներով, թող որ այսօր Տեր, ինչպես որ դուն գսես Հովանես 15-ի մեջ, էդ է Հիսուս, էդ է Հայր աստված, ամեն արմատները, որ հիվանդ են, թող այսօր բժշկվին դեղտիր, եթե մեր աչկերն են հիվանդ, մեր հոգևոր աչկերը սխալ կտեսնինք, Տեր աստված քու լույսի տեղը թող իջնե մեր աչկերու վրա, ու մենք սկսենք լավ տեսնել, մեր հոգևոր աչկերով, Տերը եթե մեր ականջներն են հիվանդ, մենք կլսենք բաներ, բայց սխալ կլսենք, ու սխալ կընկալենք, սխալ կհասկնանք, թող մեր ականջները հոգևոր բժշկվի իմ աստված, որ մեր արմատները մաքուրը լա, եթե մեր մեջ կա լեղի արմատ, թառ արմատ, Տեր աստված, հենց հիմա քու զորավոր անունովը թող արմատախիլը լա, Տեր իմ աստված, եթե ատելություն կա, քրոջ, եղբոր, հոր, մոր, հանդեպ երեխաներ, ասկականներ, թող արմատախիլը լա, թառնության արմատը, այդ ատելության արմատը Տեր Հիսուս Քրիստոսի զորավոր անունով, Եվ Տեր օգնե, որ մենք բոլորին կարենանք սիրենք նույնիսկ մեր թշնամիներուն Տեր, որովհետև դու նսեցիր, որ օրհնեցեք նույնիսկ այն մարդոց, ովքեր որ կանիծեն ցեզի։ Հիսուս, դու ես մեր հիմքը, մեր արմատը, Սուրբ Հոգի Աստված, դու ես մեր հիմքը, մեր արմատը, օգնե, որ մենք չմարենք քեզի, Տեր, արթուն ու զարթուն լանք իմ Աստված, փառահեղ Տեր, կրակը մեր ներսը ամուր մնա, միշտ փոցավար մնա Տեր, սերը քու հանդեպ, այդ սերն է հենց այդ արմատը, քու հանդեպ եղած սերը, ոչ թե ուրիշ շահախնդիր բաներ, այլ անշահախնդրությունը իմ Տեր Աստված։ Օրհնի ամեն եղբորս եւ քրոջս Տեր, Սուրբ Հոգի Աստված, հենց հիմա ցույց տուր, հենց հիմա ամեն մեկուն իր աչքի առջևը բեր հոգևոր տեսիլքով ցույց տուր իր կյանքի այդ արմատական խնդիրը, այն հիվանդ արմատները, հանե այդ արմատները Տեր, թող քու խոսքի հոդեն իրենց կյանքի ծառը, ծաղկի իմ Աստված, քու խոսքը տպնա, ջուրը տպնա, մտնե այդ արմատներու մեջ եւ մտնե իրենց կյանքի ճյուղերու մեջ, տարբեր բնակավարներու մեջ, թող դառնան իրենք ջրերու, գնացքի մեջ տնկված ծառներու պես Տեր, որ իրենց
տերևները միշտ կանաչ են։ Առողջ արմատներ, հրճակի հետս ասե առողջ արմատներ, առողջ ընձյուղ, առողջ ծառ, առողջ ճյուղեր եւ առողջ պտուղներ, ասե Տիրոջ զավակներու ժառանգությունը։ Քեզ Հիսուս, կուզեմ աչքերդ բանաս մեկ բան ասեմ քեզի։ Ճյուղերով հետ հարց չունենք, որովհետև եթե հարց ունենանք, միշտ պետք է մինչև կյանքերու վերջ հարց կունենանք։ Ինչի հետ հարց ունենանք։ Արմատի, սարքենք արմատին, եթե փլած արմատ է, եթե պետք է դուրս գա, լեղի, դառնության արմատ է պետք է դուրս գա։ Ինչ ցանենք, քաղցր արմատներ ունեցող ճյուղեր։ Ամեն, որ ադոնք ծլին մեր կյանքի մեջ։ Աչքերդ քոց է, սե հայրիմ Աստված, քու առջև դեմ Հիսուս Քրիստոսի անունով, գխնդրեմ ները ինձի, ու իմ կյանքիս մեջ են, բարձր աղաղակելով աղոթ է, սեբ իմ կյանքիս մեջ են, հանե ամեն լեղի արմատները, ամեն ատելությունը, միայն թող մնա մեկ տեսակի ատելություն, անալ մեղքի հանդեպ ու աշխարհիկության հանդեպ, այդ մեղքի հոդի հանդեպ, արծաթասիրության հանդեպ ատելություն մնա միայն։ Տեր իմ Աստված, ներե ու մաքրե, սրբեզիս, թող քո օրհնությունները կան իմ կյանքի մեջ, թող քո ճուրերը կան իմ կյանքի մեջ, տպնան իմ արմատներուն, որոնք որ առողջ են, Աստվածային են, մտնեն այդ արմատներու մեջ, մտնեն իմ բունիս մեջ, իմ կյանքիս ամեն բնակավար ճյուղերու մեջ, եւ իմ օրհնության ծառը ծաղկուն մնա մինչև հավիտյանս, հավիտենից, ամեն, հալելույա, Սուրբ Հոգին մարգարեական ձևով կցցնե հիմա մարդ, որի կյանքի մեջ արմատ կա, բայց այդ արմատը սուղ է իրեն համար։ Ինքը չուզեր, որ Աստված գա այդ արմատին տպնա, որովհետև սուղ է, կուրք է։ Թող այդ կուրքդ փշրվի, ինչպես որ բահաղի տաճարը կփշրվեր։ Թող հայդարակը լատ արմատի այդ մասը, այդ ճյուղիկը թույլ տուր, որ Տերը արմատախիլն է։ Ադի արմատախիլ եղավ, ամբողջ կյանքդ օրհնված կլաս։ Թույլ տուր։ Մեգումը կյանքի մեջ բարգության արմատը, որ կտանի ուրիշ մեղքերու, դու կբարգանաս ու այդ բարգության պատճառով մեղքի հետևեն դուրերը կբացվի կյանքիդ մեջ։ Թող հենց հիմա արմատախիլը լա։ Քու բարգության պատճառով քու ընտանիքդ զոհ կերտա։ Ամեն ադեն ճագերտներու մեջ կվայել է, այսինքն կչարչարվի քու բարգությանդ երեսեն։ Ուրիշներուն բարություն կցցնես, բայց ընտանիքիդ բարգություն։ Մեկ դարի մեր տարբերություն է, բայց մեծ է տարբերությունը։ Բարություն ու բարգություն։ Թույլ տուր, որ հանեմ, գսի Աստված։ Թույլ տուր այդ բարգությանը արմատը քու եսն է։ Որովհետև երբ որ եսիդ կտպնան, այն ադեն որ դու կչղայնանաս։ Թույլ տուր բարգությունը հանվի մեջդ։ Արմատախիլը լալովդ։ Գա մեկը, որ հենց արծաթասիրությունն է, հենց ամեն չարիքներու արմատն է, ու մեկը չէ։ Գարկմը մարդիկ, որոնք որ պարզապես գիշեր ցերեկ արծաթի մասին մտածեն։ Ուրդեղ են բերեմ ինչ չնեմ, ինչ չնեմ։ Թույլ տուր, որ պարզապես Տերը հանե ադի մեջ հետ, ու արծաթը կսկսե դառնալ քեզ համար պարզապես ծառայողական միջոց։ Ոչ թե կուրք, ոչ թե Աստված, ոչ թե մամոնայի կուրք, այլ պարզապես միջոց։ Օրհնելու ուրիշներուն, օրհնված լալու, կարիքներ հոգալու, պարզապես երկաթի մկտոր, որ մեր գեգերես, մեր գալ գերտաս, հետը չես կրնար տանիլ ադիկա։ Մի կետրոնացիր վրան, կետրոնացիր Աստծո խոսքի եւ աղոթքի վրա։ Ու արծաթը ինքնուրույն հետևե քեզի ու գտարնա ընդամենը միջոց, տունալ ուրախություն, թե կծախսես եւ Աստծո գուտաս եւ դրացիներուն գուտաս ու հետևե քեզի։ Ու
ու երբեք կյանքիդ մեջ քիչ չլար, որովհետև վախի հոգին ալ բռները քեզի, դու միշտ կվախնաս, դե քիչ է, ադոր համար միշտ քիչ ալ կմնա, որով հավատացեր ես որ քիչ է։ Հավատա Աստծո եւ գոհացիր եղածի համար, այն քիչին համար ու գշատնա ինչպես որ Հիսուսը գոհացավ քանի մահացի եւ քանի մծուկի համար։ Եվ 5000 հոգի կերակրվեցան։ Միայն տղամարդիկ